Ուրեմն առ այսօր որևէ քնչական գործողությունի մասնակցությամբ չի կատարվել, բացառությամբ ուրեմն մեղադրանք ներկայացնելու գործողությունը եւ խափանմիջոց ընտրելու ուրեմն վարութային գործողությունը։ Ինչքան էլ որ տարակուսելի է, կարծես թե բոլորը ծանոթացել եք կամ կարող եք ծանոթանալ քնչական կոմիտեի կողմից տարածված հաղորդագրությանը։ Մի քանի ասպեկտների կցանկանայի անդրադառնալ, սկսած նրանից, որ մամուլի ասուլիսի ժամանակ նաև շեշտադրեցինք, հա, որ կատարված չէ քրեական դատավարության օրենսգրքի իմպերատիվ պահանջը, այն մասին, որ ֆիզիկական հաղորդում ներկայացրած ֆիզիկական անձին պետք է անհապաղ անմիջապես ուղարկվի քրեական վարույթ նախաձեռնելու վերաբերյալ արձանագրությունը։ Ցանկանում եմ արձանագրենք, որ ես միայն մամուլից եմ տեղեկացել, որ հարուցված է քրեական վարույթ իմ հաղորդման վերաբերյալ, առ այսօր որևէ դատավարական փաստաթուղթ չեմ ստացել, որևէ տեղեկատվությունից չի փոխանցվել, անգամ հայտնի չէ այդ վարույթի համարը, ինձ տրված դատավարական կարգավիճակը եւ այլ մանրամասներ, որոնց միջոցով ես կարող եմ իրականացնել իմ իրավունքների պաշտպանությունը, քանի որ ես պայն փաստորեն ես հանդիսանում եմ մեղադրյալ։ Ինձ բնականաբար դա չի խոչընդոտում, հա, իմ իրավունքների պաշտպանությունը իրականացնել իմ գիտելիքների եւ փորձի սահմաններում, սակայն մեկ ուրիշ հանգամանք է ինձ ավելի շատ անհանգստացնում։ Իրապա մարմինների այս վարձի թողի, հա, երևի ասենք, այդ մոտեցումը, այսինքն ինչ է ստացվում, եթե նույնիսկ հաստաբանի վերաբերյալ նախաձեռնված քրեական վարույթով է այսպիսի անտարբեր, հա, ասենց ինչ-որ մոտեցումներ, պատկերացրեք, թե քաղաքացիների կողմից ներկայացված հաղորդումների վերաբերյալ քրեական վարույթները ինչպիսի ընթացք են ստանում։ Սա բնավ մեր համար զարմանալի չէ, քանի որ նամանավանդ վերջին շրջանում մենք բազմիցս ենք առնչվում նմանատիպ պրոբլեմների, որոնք արդեն կարծես թե կրում են համակարգային բնույթ։ Քնչական կոմիտեի պոտենցիալին ես բավականաչափ ծանոթ եմ, այնտեղ կան, ճիշտ է, ժամանակի ընթացքում նրանց թիվը նվազում է, բայց կան պրոֆեսիոնալ համապատասխան գիտելիքներ եւ բարոյական հատկանիշներ ունեցող ծառայողներ, որոնց ուժերի սահմաններում ես քրեական վարույթ իրականացնել բարձր մակարդակով, սեղմ ժամկետում, որպեսզի հասարակությունը ստանա իրեն անհանգստացնող, հուզող հարցերի պատասխանները։ Այնինչ քնչական կոմիտեի մամլո հաղորդագրությանը ծանոթանալիս, այնպիսի, հիմա չեմ ցանկանում շատ որակումներ տալ, բայց հաստաբանը եկավ, ուրեմն ձեռնաշխտաները փորձում էր արձակել եւ ուրեմն քաղաքացուն տանել ոստիկանության բաժնից։ Չգիտեմ, ինչքան է փորձում եմ զսպել, նույնիսկ ինձ թվում է խաշած հավի ծիծաղը նմանատի բաների վրա կգա, այսինքն հաստաբանը կարող էր, հա, այդքան ոստիկանների շրջապատում հսկվող զինված պահակախմբի կողմից հսկվող ոստիկանության շենքից քաղաքացի դուրս բերել։ Սա ի՞նչ է, ինչ որ իրենց գործողությունները արդարացնելու անհաջող փորձ է, թե սեփական ապիկարությունը ի ցույց դնելու նպատակ է հետապնդում, իրականում չեմ հասկանում։ Նույնիսկ այդ հաղորդագրության մեջ նշված է այնպիսի, ուրեմն քնչական ստորաբաժաման անվանում, որպիսին քնչական կոմիտեի համակարգում գոյություն չունի։ Խնդրում եմ, գոնե հարգելի գործընկերներ, ուղեք ձեր մամլո հաղորդագրության մեջ այդ տողը, որովհետև իրականում ես ինքս անհարմար եմ զգում։ Քնչական կոմիտեն չունի ՀԿ վարչություն, քնչական կոմիտեի կառուցվածքում գործում է հատկապես կարևոր գործերի գլխավոր վարչություն։ Չգիտեմ, այսքանից էլի ինչ որ բան պետք է ավելացնել, թե արդեն հասկանալի է։ Կարծես թե ակնկալիքների մասով ամեն ինչ չափի շատ մշուշոտ է, որովհետև բնավ կարիք չկար, հա, այս դեպքը տեղի ունենար, որպեսզի որևէ կառույց անհատ, չգիտեմ, լի միջազգային թե պետական հասարակական կառույց, ուրեմն համապատասխան դիրքորոշման դեպքում ինչ որ կարծիքներ, դիրքորոշումներ արտահայտելու վերաբերյալ։ Որովհետև առնվազն վերջին շրջանում գործընկերների զանգեր եմ ստանում, հենց այս պահին առնվազն 3 դեպք փաստագրված մեզ հայտնի է
Նույն ոստիկանության կենտրոնականի բաժնում քաղաքացիների նկատմամբ բռնության եւ խոշտանգման դեպքերի։ Ձեր ընկերների հետ էր եղել մի քանի ամիս առաջ նույն բանը կարելի։ Դե դա եղել էր Երևանի ոստիկանության բաժնում։ Ես հիմա կոնկրետ կենտրոնականի բաժնի մասին եմ ուզում խոսել, հա։ Կենտրոնականը մարդկանց ծեցելու մասնագիտացված բաժին են դարձնում, կարելի ասենց ենթադրել։ Դուք ասեցիք։ Ոստիկանները շարունակում են համագործակցում աշխատել, ես նկատմամբ ոնե հայտարություն կան, որ վարիթ է սկսվել։ Կան նման բան։ Անկեղծ չգիտեմ, ժողովուրդ նորից եմ կրկնում, առավել քան համոզված եմ, որ ոչ միայն, չգիտեմ, հստակ տեղեկացություն չունեմ, բայց առավել քան համոզված եմ, որ ոչ միայն աշխատում են, այլև շարունակելու են աշխատել։ Հա, ես դեռևս մի քիչ ժամանակս չի ներում, կխնդրեի լրագրողներին, հա, հետամուտ լինել այս պահը, մի հատ հարցում ուղարկենք, հա, ոստիկանություն, հասկանանք նախկինում նմանատիպ միջադեպերով, այսպես ասած, կադրերի տրամադրության տակ ուղարկված ոստիկանության ծառայողներից քանիսն են, որ դեռևս չեն վերականգնվել ծառայության։ Գրեթե համոզված եմ, որ նմանատիպ ծառայողներ չեն լինի։ Այսինքն, ձևականորեն այդ շաբլոնային բաներով, ձևակերպումներով իրականացվում է ծառայողական քննություն։ Ներքին գործերի փոխնախարներ խոստովանեց, թե իրենց համակարգը շատ մեծ է եւ նմանատիպ դեպքերից հնարավոր չի լինելու խուսափել։ Փաստորեն բարձր մակարդակով է ֆիքսվում, որ նմանատիպ դեպքերի, ժողովուրդ ջան, հույս չունենակ, թե էլ չի լինելու, հա, բայց դա մենք էլ ծառայական քննություն ենք իրականացնում, համակարգը մեծ է, ուրիշ բան չեն կարողանում։ Վստահեցնում եմ ձեզ, համապատասխան քաղաքական, պետական կամքի եւ պատշաճ քաղաքականության պայմաններում ոչ միայն հնարավոր է բացառել նմանատիպ հանգամանքները, այլ ընդհանրապես ոստիկանությունը կարելի է բարձրացնել այնպիսի բարձր մակարդակի, հա, որ վայելի բոլորիս, ուրեմն, արժանի, իրեն արժանի հեղինակությունը։ Կարծես թե արդեն ուզում ենք շարժվենք, խնդրում այս մասը անպայման ֆիքսել, որովհետև ես տրամադրություններ եմ նկատում, որ հասարակության շրջանում, ուրեմն, անվստահության եւ ապաթիայի ինչ որ արդեն երևույթներ է առաջանում, ոստիկանության նկատմամբ անվստահության, ինչպես նաև այս շարունակական շղթայական ոստիկանության բռնությունները եւ նրանց այդ վատ որակենք, հա, այս վարքագիծը տարածվում է ոստիկանության բոլոր ծառայողների նկատմամբ։ Ցանկանում եմ բոլորս հասկանանք, արժանի մատուցենք ոստիկանության այն ծառայողներին, այն պատվախնդիր սպաներին եւ շարքայիներին, ովքեր որ իրենց իրավասությունների եւ իրենց առաքելության քաշ գիտակցմամբ շարունակում են օրենքի տառին համապատասխան իրականացնել իրավակարգի եւ հասարակական կարգի պաշտպանությունը։